Մենք ցավոք չենք կարող ընտրել մեզ բաժին հասած փորձությունները, բայց ունենք հնարավորություն ինքներս որոշելու, թե ինչպես դուրս գանք այդ փորձություններից, հա, ինչպիսի մարդ դառնանք այդ փորձությունները անցնելուց հետո։ Ես ուզում եմ նաև խոսեք ձեր անցած, ձեզ բաժին հասած փորձություններից և դժվարություններից նաև։ Իրականում ամեն ինչ էլ ավելի է լավանում, երբ դու դուրս ես գալիս զոհի կարգավիճակից ու ամեն ինչ վերցնում ես քո ձեռքը, այսինքն լացելու, ասելու, թե խե էս ամեն ինչը իմ հետ պատահեց եւ այլն եւ այլն, դրա փոխարեն կարելի է ինչ-որ ելք էլ փնտրել ու ընդունել իրավիճակը այնպիսին, ինչպիսին որ կա, ես հենց այդպես էլ արեցի, վիրահատվում եմ արդեն 6 տարեկանից վիրահատվում եմ, վերջի վիրահատությունս եղել է մարտ ամսին, հիմա սպասում եմ նորին, կրկին մարտ ամսին։ Ինչ խնդիր է ձեզ մոտ։ Ես տարել եմ արյան վարակ, սեպսիս, ինչի հետևանքով քայքայվել է ձախ հոդս եւ նաև մատս, բայց դա այդքան էլ տեսանելի չէ։ Հետո Էլիզարով ապարատների միջոցով կատարվել է երկարացում, հիմա սպասում եմ էնդոպրոտեզավորմանը։